Գյուղերով Գառնիկը շրջում էր, մի քանի լուսանկարիչ ունեինք ընդամենը շրջանում, ուստահակոպներ, ուստագառնիկներ, որոնք գյուղերում էլ էին գնում, նկարահանումներ էին անում, բանով, ապարատով նկարում էին ու բերում, տանում, հետո դե վաճառում բնականաբար. Որևէ բակում նկարելու համար նախորդ զգուշացնում էին, ասում էին, թե այս պատիցը մի սև ադյան կախարեք, որ ֆոնը լավը լինի, որ լավ նկար դուրս գա. Եղել է ուրեմն այսպիսի մի դեպք, դրանցից մեկը, տան տղաներից մեկը էշին նստելա, ասելա, թե ինձ էլ էշին նստած նկարի, ուստա, ասելա, լավ, բա նկարը երբ կպիրես, ասելա, դե երկ օրից կպիրեմ կեղը, կկյակ գյուղսովետի տրանը կաղնուլ դեմ, կկյակ ամը կծեր նկարը կտանեք. Գալիս են այդպես, ամեքն իրենց տանում, ես էշին նստած մարդն էլ տղամարդ էլի, ոչ շատ երեխա էլ է, ոչ շատ մեծ ալինում, մոտենում է, որ իրան նկարը տանի, դեմքին նայ մարս, ուստա, բայց ինձ լավ չես հանել, ասմա, ուշան իր մտեք արասմա, վրին ես դու, դեմ տակինը դու չես։